Պարոն Սարգսյան, թեև միջազգային հանրությունը բեկում էր ակնկալում Կազանի եռակողմ հանդիպումից, այնուամենայնիվ այն անպտուղ անցավ։ Ինչ կարելի է ակնկալել Ղարաբաղյան կարգավորման գործընթացում Կազանի բանակցություններից հետո։ Գնահատականը հետևյալն է, որ հանդիպման նախապատրաստական աշխատանքը շատ ավելի խոսուն էր, քան ինքը հանդիպումը։ Ես մի քիչ զգուշ կլինեի լրի անպտուղ գնահատելու։ Ես գտնում եմ, որ Կազանի հանդիպումը ևս մեկ անգամ հիմնավորեց Ադրբեջանի ոչ կարծողական, միջազգային հանրության համար ոչ ընկալելի այն վիճակը, ինչը յոգուտ է մեզ։ Այստեղ այն տեսակետին չեմ, որ պիտի գովեմ Հայաստանի իշխանությունների վարած արտաքին քաղաքականության լավ լինելը, ուղղակի Ալիևը իր պահվածքով, իր կեցվածքով, իր մինչև Կազանն արված հարցազրույցներով այնպես է անում, որ իր ֆոնին Սերժ Սարգսյանը դեմոկրատ է երևում։ Հասկանում եք, մարդը, որը հայտարարում է, որը պատերազմում պարտվել է, ու հայտարարում է, որ ինքն իրենը վերցնելու համար որևէ բան տալու նպատակահարմարություն չի տեսնում, ինքն իրեն ծիծաղելի վիճակի մեջ է դնում։ Եվ այն հայտարարությունները, ինչ է ինքը անում է, անհասկանալի է ոչ միայն մեր համար, այլ միջազգային հանրության համար։ Ավելի շատ կուզենայի պատասխանել դրան, ինչ վերաբերվում է Ադրբեջանի բյուջեի տասնապատիկ Հայաստանից ավելի լինելուն կամ բանակի բյուջեն Հայաստանի չափ լինելուն, պիտի ասեմ, որ երբ որ Սովետական Միությունը մտավ Աղբանստան, Սովետական Միության բյուջեն հարյուրապատիկ Աղբանստանի բյուջեից մեծ էր, բայց ինչ եղավ, եւ նույնը պարտվեց, նույնը տեղի ունեցավ Միացյալ Նահանգների հետ, Վետնամի հետ կապված։ Ավելին ասեմ, Ադրբեջանի բյուջեն կրկնապատիկ եռապատիկ ավել էր նաև 92-94 թվականներին։ Իր հայրը իր նման չէր, այդպիսի մեծախոս բաներ չէր անում, բայց ինքը շրջան տվեց, այնպես որ այս մոտեցումները չի, որ հաղթանակ են բերում։ Իհարկե այս մոտեցումները կա, սրանից հայկական կողմը պիտի հետևություններ անի, բայց պետք չի քաղաքական գործընթացների հույսնել, ամբողջությամբ դնել միայն ու միայն Ադրբեջանի ոչ կարուցողական դիրքորոշման վրա, որտեղ օրերից մի օր էլ Ադրբեջանը այդ ոչ կարուցողականության անընդհատ լրացուցիչ զիջումները գործում եւ վերջիվերջո ասելու է այո։ Ու գլխավոր հետևությունը, որ Կազանից հետո պիտի անի հայկական կողմը, դա այն է, թե ինչ պիտի անենք մենք, ասենք հաջորդ հանդիպմանը, որը ենթադրենք տեղի կունենա Լոնդոնում կամ Նյու Յորքում, Հայաստանի Հանրապետության բանակցությունների ղեկավարը, որ ասի, այս տարբերակը մեր սրտով է, ոչ թե ասի հակառակը, այնքան էլ մեր սրտով չի, բայց մենք այո ենք ասում։ Ձեր կարծիքով ինչ քայլեր պետք է ձեռնարկի Հայաստանը այս իրավիճակում։ Գիտեք, իմ կարծիքով 21-րդ դարում նման կարգի խնդիրների լուծման այլ մեխանիզմներ է դրված, քան պատերազմը, եւ պատերազմը մերժվում է, եւ ռազմական ուժով, զինուժով կամ հարստությամբ չի, որ է տարվում է։ Այստեղ նայվում է, անհնարին է համարվում, որ որևէ ժողովրդավար երկրից մաս անջատեն եւ տան ոչ ժողովրդավար երկրին։ Երբեք Ամերիկայից մաս չի անջատվի ու միանա Վենեսուելային, աշխարհը չի հասկանա, ոչ էլ այդտեղ ապրող մարդիկ համաձայն կլինեն։ Երբեք ավելի հարուստ ու բարեկեցիկ կյանքով ապրող երկրից մաս չեն անջատի եւ տան աղքատ երկրին, որտեղ ուտելիքի, լույսի, կեցության լուրջ խնդիրներ կան։ Մենք պիտի լինենք շատ ավելի ժողովրդավար, քան Ադրբեջանն է, եւ պիտի լինենք շատ ավելի բարեկեցիկ, քան Ադրբեջանն է։ Մրցակցությունը պատերազմի դաշտից աշխարհը տեղափոխում է այս դաշտ։ Մենք այս մարտահրավերը պիտի վերցնենք։ Մենք պիտի այս մարտահրավերի կոնտեքստում փորձենք հաղթանակի գալ։ Բայց այդ չպիտի անենք խոսքի մակարդակով, ասացի մակարդակով, այնպես ինչպես Հայաստանի իշխանության ղեկավարն էր ԵԽԽՄ ամբիոնից անում։ Կարծես ինքը այդ տարիներին, երբ որ գենետիկ անհամատեղելիություն էր, երբ որ 100 տարի փակ սահմաններով ապրելու կոչեր էին արվում, ինքը եկեղեցում մոմ կամ խունկ վաճառող էր աշխատում։ Ինքն էր, չէ՞, մարդու շտաբի պետը ընտրություններում 2003 թվականի, ինքն էր 2008 թվականի թեկնածում, իրենից հետո էր, չէ՞, որ քաղբանտարկյալներ էին, ինքը կարող էր, չէ՞, խնդիրները ավելի լուծեր, նման բաներ ասելու, ժողովրդի աչքերին նայելու, բաց ճակատով ասելու, աշխարհին ասելու իրավունք ունի այն երիտասարդ քաղաքական գործիչը, որը նոր է ավարտել, մտել է քաղաքական դաշտ, գնահատել է երկրի իրավիճակը,
որևէ մեկից թաքցնելու բան չունի ու իր գնահատականները բացերված դնում է թե աշխարհի թե իր ժողովրդի առաջ։ Իսկ այդ պահվածքը այդ այդպես չի։ Այդ մենք, օրինակ ես մինչև այդ էլ ասել եմ, որ փակ սահմանների կողմնակից չեմ, որ Ղարաբաղի հարցում փոխզիջումային լուծման կողմնակից եմ, այդ իրենք են եկել մեր տեսակետին։ Բայց դժբախտաբար եկել են զուտ խոսքի առումով, բարի առումով, ու եթե ուզում են այդ բարի առումը հասկացել են, որ աշխարհի համար դա անկալելի է, պիտի հասկանան, որ հաղթանակի բանալինել այդ տեղը, ու եթե ուզում են հաջորդ բանակցությունը, որը տեղի կունեն աշխարհի ցանկացած կետում, իրենք ավելի ապահով դիրքերի վրա լինեն, հենց այսօր պիտի սկսեն արտահերտ ընտրությունների գործընթացը եւ լեգիտիմ իշխանություններ ձևավորելու գործընթացը։ Սա է միակ ելքը։ Մենք այլ ռեսուրս չունենք, թե Հայաստանը բարեկեցիկ դարձնելու, թե Ղարաբաղի հիմնահարցը լուծելու։ Դե չէ, ստացվում է այնպես, որ հայ ժողովուրդը, հայ ժողովրդի մի ստվար մաս մոտենում է ինձ, ափսոսանքով հայտնում, թե ինչի էս անգամ էլ խնդիր չլուծվեց, անկախ նրանից, որ այդ լուծումը մեր համար ինքը համարում է վատ։ Այսինքն ինքը այդ խնդրի լուծումով նույնիսկ այդ գնով ուզում է, որ այս իշխանությունները փոխվեն։ Այստեղից պիտի այս իշխանությունները լուրջ հետևություն անեն, թե իրենք ինչի են հասցրել երկիրը, որ ժողովուրդը նույնիսկ այդ գնով, որ արյուն է տվել, ուզում է իրենց փոխել։ Այսօր ռուսական մամուլը, մասնավորապես Կոմերսանտ թերթը, գրել էր, թե Մեդվեդևը նեղացել է եւ հաջորդ բանակցությունները կարող են անցնել առանց նրա միջնորդության։ Պարոն Սարգսյան, Կազանի հանդիպումից հետո հնարավոր է համարում, որ կարգավորման գործընթացը այլ տանիքի տակ տեղափոխվի եւ ճնշումներն ավելի ուշ գնանան կողմերի նկատմամբ։ Ես Ռուսաստանի իշխանությունները համարել եմ ամբիցիոզ իշխանություններ եւ իրենք իրենց ամբիցիաները բավարարելու համար են, որ նախաձեռնում են։ Եվ բացառում եմ, որ իրենք հոժարական հրաժարվեն այդ հանդիպումները կազմակերպելուց։ Ես չեմ բացառում, որ նրանց միանշանակ ձեռնատու է, որ այս հանդիպումները լինեն անարդյունք, բայց նաև չլինի պատերազմ, որովհետև այդ պարագայում իրենք լուծում են այդ խնդիրները։ Ես հասկանում եմ այդ առումով նաև Իրանի մոտեցումը ու տեսակետը, որը հասկանում է, որ խնդրի լուծման պարագայում պիտի խաղաղարներ կանգնեն այդ տարածքում եւ այդ խաղաղարների ներկայությունը հենց իր սահմանին կբաց, իրեն այդքան էլ ձեռնատու չի։ Իսկ ինքը արդեն 80 միլիոնանոց երկիր է լուրջ պոտենցիալով, ու Իրանի ֆակտորը հաշվի չառնել չի կարելի։ Ես տեսնում եմ, որ այս երկու երկրներին շատ ավելի ձեռնատու է եղած իրավիճակը պահելը, քան որևէ փոփոխություն։ Այստեղ հարցը մեկն է, մեզ հայերիս դա ձեռնատու է։ Ինչ ենք մենք շահում դրան։ Եթե իրենք ձեռնատու է, իրենք ուզում են այդ խնդիրը մեզնով լուծել, ինչ են իրենք մեզ տալիս, ինչ են իրենք մեզ առաջարկում։ Ես միշտ համարել եմ, որ քանի այս խնդիրը լուծվում է Ռուսաստանի տանիքի տակ եւ այդպեսի հարցազրույց տվել եմ ձեր թերթում անցած թե նախանցած տարի, քանի Ռուսաստանի տանիքի տակ այս խնդիրը լուծվում, այս խնդրում առաջընթաց ես չեմ ակնկալում։ Կտեղափոխվի այս խնդիրը այդ տանիքի տակից այլ, կներգրավեն այլ խաղացողներ, թե ոչ, ճշումները կմեծանան, թե ոչ, սրանք հարցեր են, որոնց պատասխանը կարող են տալ միայն ներսում բանակցողները, որոնք գիտեն յուրաքանչյուր նրբություն։ Ու անկախ այն բանից, այդ բանակցողներին, Էդվան Տալբանդյանին, Սերժ Սարգսյանին, ինչքանով եմ ես ընդունում կամ չեմ ընդունում, ես հիմա չեմ ասի բաներ, որոնք խանգարեն ապագա բանակցություններում այդ գործընթացի նշաձողը դնելու։ Ես օրինակ վերջին շրջանում զարմացա Վարդան Օսկանյանի այն հայտարարության վրա, որ մենք այդ զոհն իջեցրել ենք ամենաներկևում, ու ինքը դա ասում է բանակցություններից մի քանի օր առաջ։ Այդքան տարի արտգործ նախարար լինելով, բանակցությունների մեջ մարդ լինելով, նպատակահարմար է գտնում բանակցություններից առաջ նման բան ասել։ Ես նման բաներ չեմ արել եւ չեմ անի։ Ես կիսում եմ այն մարդկանց տեսակետը, ովքեր ասում են ոչ մի տիսող որևէ դեպքում, որտեղ նրանք բանակցությունից առաջ նշաձող են բարձրացնում, ի տարբերություն Վարդան Օսկանյանին։ Իսկ ինքը հետ իջացրել է, հիմա շարունակում է իջացնել։ Ես իհարկե այդ իջացնելու մեղքը ինչքան Վարդան Օսկանյանի մեջ եմ տեսնում, այնքան էլ Սերժ Սարգսյանի մեջ, որովհետև երբ որ Վարդան Օսկանյանը արտգործ նախարար էր, Սերժ Սարգսյանի ազդեցությունը միշտ ավելի մեծ է եղել, քան Վարդան Օսկանյանին, եւ ես էլ եմ այդ անվտանգության խորհրդի նիստերին ներկա եղել 1-2 անգամ եւ տեսել եմ, թե ում ասելիքը ինչքանով է ասում։ Այնպես որ այստեղ Վարդանի պատասխանատվությունը անհամապատասխան է այդ խնդիրներով, եթե նշաձողը ամենաներկևն է, ավելի քիչ է, քան Սերժ Սարգսյանը։ Բայց սա ուրիշ հարց է։